Հայաստան Եվրամիություն շրջանակային նոր համաձայնագիրը նախաստորագրելուց 2 ամիս հետո ստորագրումից 5 տարի առաջ։ Միջանկյալ այս փուլում մասնագետները տեխնիկական խնդիրներն են իմի բերում, փաստաթուղթը ստորագրման են պատրաստում։ Ծավալուն աշխատանքը 20-ից ավելի լեզուներով պետք է թարգմանվի։ Երկու կողմերը ջանք չեն խնայում այս գործընթացը ապահովելու և տարեվերջին համաձայնագրի ստորագրումը իրականացնելու առումով։ Կարեգին Մելքոնյանը փաստաթուղթը նախաստորագրողներից է։ Դրա նյուանսներին ծանոթ Պաշտոնյան գլխավոր դրույթների մասին խոսեց։ Առևտրային արտոնյալ ռեժիմ չի սահմանում, բայց լուրջ ծածկույթ ունի։ Երկար տարիների համար այն հանդիսանալու է բավական լավ արդյունավետ իրավական հիմք Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների զարգացման։ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները ճիշտ ուղու վրա են, սա արձանագրող դեսպան Սվիտալսկին նույն վստահությամբ էլ ասաց։ Վերջնական փաստաթղթին հավանություն տալը, եթե ոչ ժամերի, ապա օրերի հարց է։ Եվրամիության դեսպանը կասկած չունի, նոյեմբերին Բրյուսելում արևելյան գործընկերության գագաթնաժողովում համաձայնագիրը կստորագրվի։ Հիմա մենք սպասում ենք նոր կազմավորվող կառավարության ռազմավարության հստակեցմանը։ Եվրամիությունը ոչ մի քաղաքական նպատակ չի հետապնդում, այսպես ասած էգոիստական շահ չունենք։ Մենք մեզ համարում ենք տրանսֆորմացիայի ագենտներ, թիրախում խորքային բարեփոխումներն են։ Հայաստան-Եվրամիություն հեռանկարների քննարկմանը էստոնական կողմն էր ակտիվ։ Եվրամիությունում նրանց երկիրն է առաջին անգամ նախագահելու հուլիսից, արևելյան գործընկերությունը էստոնիայի նախագահության առաջնահերթություններից մեկն է լինելու։ Արևելյան գործընկերների 6 երկրների նկատմամբ այլընտրանքային լուծումներ պետք է լինեն, դրա արդյունքը պետք է շոշափելի լինի այդ երկրների քաղաքացիների համար։ Սկայպի ստեղծմանը ակտիվ մասնակցություն ունեցած Էստոնիայի նախագահության մյուս առաջնահերթությունը թվայնացված տնտեսությունը կլինի, էլեկտրոնային առևտուր, էլեկտրոնային կառավարություն, դրանց առնչվող 70-ից ավելի օրենք ու ռազմավարություն են մշակել, ինչի արդյունքում կստանան խելացի տնտեսություն։ Մինչև այդ նրանք էլ են սպասում նոյեմբերյան գագաթնաժողովին, հպարտանալով Հայաստան-Եվրամիություն համաձայնագիրը իրենց նախագահության ժամանակաշրջանում է ստորագրվելու։ Շաքե Ղազարյան, Նարեկ Գալստյան, ժամ լրատվական։